Ես էլ եմ ուզում ել գտնել, ավո շատ եմ ուզում։ Դու ել չես գտնում, դու իրականությունից ես փախնում։ Այսին վիճակի համար պատասխան եք տալու։ Անձամ դու ես պատասխան տալու, հետո քո տերը։ Դու ուրը քո պատասխանը կտաս, հետո որ սաղ մնաս, ես հաթաց սաղի մարածների համար պատասխան կտամ, հեղավ արա։ Բսի քուրը չի հասկանում, որ երկու ջահել մարդ, զույգ, որ քնած են իրար հետ, պետք չմտնի սենյակ։ Ուրեմն պատրաստ ես ինձ թողնել, ու ես չեմ կարող քեզ հետ երկար ճանապարհ գնալ, որովհետև ամեն անգամ բաց ես թողնում զարկս։ Բանվարա! Ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու։